Ամուսարի հարակից համայնքների բնակիչները Վայոց ձորից ու Սյունիքից եկել են խորհրդարան իրենց բացնամակը պատգամավորներին հանձնելու։ Ամուսարը պիտի շահագործվի որպես հանք, այլապես առանց աշխատանքի կմնան հարյուրավոր մարդիկ, պնդում են բնակիչները։ Ունենք մի 200 աշխատող։ Ու եկել ենք, խնդրում ենք կառավարությանը, մեր ընդդիմադիր պատգամավորներին ու իմ քայլական պատգամավորներին չխանգարեն մեզ։ Եթե գալիս են, մենակ ցուցարարներին են հանդիպում, թող մտնեն մի հատ գյուղ, տեսնան գյուղացու հետ, աշխատող մարդու հետ ինչ է կատարվում, հարցում անեն, նոր որոշեն հետագա ինչ պետք է անեն, էլի։ Իսկ եթե իրանք ուզում են դրանով ձայն հավաքեն, չեն կարա, ձայն տվողը աշխատող մարդն է։ Բնակիչները վստահ են, ամուսարը հսկողներին ֆինանսավորում են խորհրդարանի ընդդիմադիր պատգամավորներ, նաև որոշ իմ քայլականներ։ Ներկայացնեմ այն պատգամավորների ցանկը, որոնք ամուսարի անունը շահարկելով և չգիտեմ պետության մասին իբր մտածելով փորձում են ինչ-որ քաղաքական դիվիդենդներ հավաքել։ Բարգավաճ Հայաստանից Նաիրա Զոհրաբյան, Լուսավոր Հայաստանից Եվորգ Գորգիսյան, Անի Սամսոնյան, անընդհատ այդ երեք պատգամավորները, որոնք պիտի զբաղվեն օրենսդրությամբ, զբաղվում են, չգիտեմ, ուրիշ PR-ներով։ Բնակիչը չցանկացավ իրենց խանգարող իշխանական պատգամավորների անունները տալ, պնդեց նրանք նախկինում բնապահպաններ են եղել ու ի տարբերություն ընդդիմադիրների իրոք ներկայացնում են բնապահպանական խնդիրներ։ Ինքալիս ես պատգամավորի անունն եմ տվել։ Չգիտեմ։ Ես ինքալիս չգիտեմ, ինչ որ դեմ արտահայտվող պատգամավոր չեմ լսել, չեմ տեսել։ Նրանք ընդամենը խոսում են բնապահպանության մասին։ Եվ Լենա Նազարյանը, եւ Արազ Դատկարապետյանը, մենք իրենց ենք հորդորում, որպիսի գան կանգնեն իրական համայնքի կողքը, այլ ոչ թե սատարեն այն ապօրինությունները։ Բնակիչները, որոնց մի մասն աշխատում է Լիդիան Արմենի ընկերությունում, ասում են, որ ամուսարը պաշտպանող ակտիվիստները փակել են դեպի Սարտանող գրեթե բոլոր ճանապարհները։ Ընկերությունը Սար գնալու ուրիշ այլընտրանքային ճանապարհ է գտել։ Հանքի աշխատակիցները երբեմն այստեղ են պատի հանդիպում։ Եղել են համայնքի բնակիչներ, ովքեր որ աշխատել են հանքում, աշխատանքից դուրս են եկել, գնացել են տուն, եւ ակտիվիստները, ովքեր կարճ ասած ռազմբորկայի են կանչել աշխատողներին եւ փորձել են հաշվեհարդար տեսնել։ Ծեծ կրտուքից հետո հարուցվել է քրեական գործ խուլիգանության հոդվածով, բերման է ենթարկվել 3 մարդ, որոնք պահանջում են ամուսարը թողնել սար ու չվնասել բնությունը։ Խորհրդարանի դիմաց հավաքվածներն էլ վստահեցնում են, հանքի շահագործումը բնապահպանական շոշափելի խնդիր չի առաջացնի։ Ես որպես կենսաբան 25 տարվա աշխատանքային փորձ ունեցող կենսաբանության մեջ կասեի, որ ոչ մի բնապահպանական խնդիր գոյություն չունի։ Եթե մենք այնտեղ նստած ապրում ենք, մենք ասում ենք թող ամուսարը բացվի, ինչ է նշանակում բնապահպանը։ Բնապահպանները մեր փոխարեն թողան, մեր փոխարեն ապրեին նույն Սարավան համայնքում։ Լիլիթ Խալաթյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։